Մերիդիան Էքսպո կենտրոնում մեկնարկել է Լիզինգ Էքսպո 2025 բոլոր սարքավորումները մեկ հարթակում ցուցահանդեսը։ Սա տեխնիկայի և սարքավորումների ոլորտի միակ և մասշտաբային ցուցահանդեսն է Հայաստանում, որի նպատակն է բիզնեսի համար լիզինգն ավելի հասկանալի, հասանելի և կիրառելի դարձնելը։ Լիզինգ Էքսպոյի կազմակերպիչը Big Projects-ն է՝ Հայաստանի Հանրապետության լիզինգատուների ասոցիացիայի հետ համատեղ։ Կարևոր իրադարձություն է, որ մենք 3 տարի շարունակ կարողանում ենք շուկայի գլխավոր ու խոշոր խաղացողներին պահել մեկ հարթակի վրա և այս տարի ևս տեսնում եք, որ մասշտաբն է աննախադեպ, մենք ունենք շատ խոշոր ընկերությունների, որոնք միացել են կրկին ցուցահանդեսին և նախորդ տարվա ու նախորդ տարիների համեմատ մենք այլևս մարդկանց չենք բացատրում, թե ինչ է լիզինգը, այլ այս տարի հստակ տեսնում ենք, որ մարդիկ շատ լավ տիրապետում են այս ֆինանսական գործիքին, շատ լավ կարողանում են օգտագործել և այցելուների տեսանկյունից ևս մենք այս տարի ունենք կրկնակի շատ գրանցումներ։ Այս տարի մենք ունենք հատուկ առաջարկների աննախադեպ տարբերակներ, մինչև 50%, 60% զեղչեր, լիզինգային այնպիսի ցածր տոկոսներ, որ ուրիշ օրերի երբևէ չեն գործել ու հետո չեն գործելու։ Մեր հիմնական առաքելություններից մեկը օրենսդրության բարելավումից հետո իրազեկման բարձրացումն է։ Մենք փորձում ենք ամեն տարի լիզինգի վերաբերյալ բոլոր մեր թիրախային խմբերին հասցնել մաքսիմալ շատ տեղեկատվություն իր առավելությունների, առանձնահատկությունների և տնտեսության վրա ունեցող ուղղակի ազդեցության մասով։ Մենք պատրաստվում ենք այս տարի ասոցիացիայի կողմից նախաձեռնել մի շարք միջոցառումներ, որոնք պետական աջակցության ծրագրերում հնարավոր է, որ փոփոխություն մտցնեն ոլորտային առումով, տնտեսության և պետության համար ռազմավարական նշանակություն ունեցող այն ուղղությունները, որոնք զարգացման կարիք ունեն մոդեռնիզացիայի առումով, դրանք նույնպես կարիք ունեն աջակցության։ Եվ լիզինգային գործիքը այստեղ նույնպես կարող է դրսևորվել առավելագույնս։ Ցուցահանդեսին ներկայացված է առավել քան 50 ընկերություն, որոնք ներկայացնում են շինարարական տեխնիկա, գյուղատնտեսական սարքավորումներ, արևային վահանակներ, տրանսպորտային միջոցներ, բեռնատարներ, էլեկտրոմոբիլներ, արտադրական սարքավորումներ, սառնարանային, ջերմոցային տնտեսություն և ֆինանսաբանկային ծառայություններ։ Էկովել ընկերությունը երկրորդ տարին անընդմեջ հանդիսանում է Լիզինգ Էքսպոյի գլխավոր հովանավորը և այս տարի բացի ավանդական որակյալ սարքավորումներից, ծառայություններից, որը Էկովելը առաջարկում է իր հաճախորդներին, որոշել ենք հանդես գալ նաև լրացուցիչ զեղչերի և նվերների հնարավորությամբ և հենց տաղավարում հնարավոր է զեղչի կտրոններ և կամ նվերներ ձեռք բերել, տեղում գործարքներ իրականացնել, կնքել պայմանագրերը և միանգամից դառնալ Էկովելի հաճախորդը և վայելել արևի անվճար էներգիան երկար տարիներով, պահպանելով բնությունը։ Այս տարի մենք Լիզինգ Էքսպո 2025-ին հանդես ենք գալիս նոր հետաքրքիր առաջարկով։ Առաջարկը իրենից ներկայացնում է լիզինգներ քեշբեքերով։ Մենք Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի հետ միասին համատեղ ունենք նոր պրոդուկտ՝ լիզինգների արտահանման նպաստող սարքավորումների և կանաչ լիզինգների մասով է։ Այսինքն այն ընկերությունները, որոնք պոտենցիալ արտահանողներ են, նրանք են արտադրողները կամ օրինակի համար տուրիստական կազմակերպությունները։ Եվրոպական ստանդարտի սարքավորումներ ձեռք բերելիս հնարավորություն ունեն 10-ից 15% քեշբեք ստանալ։ Այդ քեշբեքին պլյուս անելով հնարավորություն ունենք, եթե նույն տնտեսվարողները, որոնց հիմնադիրները 50 և ավելի տոկոս փայամասնություն ունեն Արցախից տեղահանված մեր հայրենակիցները, նշածս քեշբեքի հավելյալ ևս 20% քեշբեք ստանալու հնարավորություն ունեն։ Կա ևս մեկ տարբերակ, երբ ընկերության աշխատակիցների 10%-ը կամ նվազագույնը 10 աշխատակից նույնպես մեր Արցախից տեղահանված հայրենակիցներն են, այդ դեպքում քեշբեքը, հավելյալ քեշբեքը կկազմի 15%։ Ներկայացնում ենք Hitachi, Manitou ֆիրմաների տեխնիկաները, Մանիտուն Գեհել մակնիշի բրենդի բեկոլոդերներն է այս պահի դրությամբ, որ ներկայացված է, և Hitachi 40 տոննա բեռնատարությամբ էքսկավատորները։ Մեր կողմից առաջարկվող ակցիաների, այս 3 օրվա ընթացքում առաջարկվող ակցիաների շրջանակներում Ագբալիզինգի հետ մենք համագործակցելով առաջարկում ենք տեխնիկայի հետ 1000 լիտր վառելիք, լրացուցիչ և առաջի տեխնիկական սպասարկումը անվճար մենք մեր կողմից կատարում ենք։ Բացի այդ, նաև առաջարկում ենք ֆիլտրերի, առաջի տեղ սպասարկման ֆիլտրերի տեսականին լրացուցիչ մեր կողմից որպես ակցիա։ իսկ էքսկավատոր բեռնիչների հետ առաջարկում ենք իր նեղ կովշը եւ արագ կցորդման իր մեխանիզմը որպես ակցիա ձեռք բերելու դեպքում այս 3 օրվա ընթացքում։ 2021 թվականից Evolt ընկերությունը զբաղվում է էլեկտրական մեքենաների լիզկավորման կայանների ներմուծում, վաճառք եւ տեղադրման ծառայություններով։ Ներկայացնում ենք չինական թոփ 3 բրենդները Հայաստանում, որոնք որ գերորակյալ եւ գերհուսալի սարքավորումներ են արտադրում։ Առաջարկվող կայանները 7 կիլովատից մինչեւ 1 մեգավատ հզորության են, որոնք նախատեսված են ինչպես տան օգտագործման համար, այնպես էլ կոմերցիոն գործունեության համար։ Ունենք կայաններ 7 կիլովատանոց եւ ունենք նաեւ fast կայաններ, որոնք որ մաքսիմալ արագ լիցքավորելու են էլեկտրական մեքենան։ Էքսպոյի շրջանակներում առաջարկում ենք 7% զեղչ բոլոր AC եւ DC կայանների գնորդներին։ US Oil ընկերությունը զբաղվում է պրեմիում դասի շարժիչային յուղերի ներմուծումով։ Ներմուծում ենք Ամերիկայից եւ Մալայզիայից բարձրակարգ շարժիչային յուղեր։ Pennzoil, մասնավորապես Pennzoil եւ Quaker State բրենդերն ենք ներկայացնում հայկական շուկայում, ամենաբարձր որակյալ յուղերն են, ինչպես նաեւ մալայզիական արտադրության Torque 3 բրենդային յուղերը։ Էքսպոյի շրջանակներում տրամադրելու ենք հաճախորդներին բացի նվերներից, ունենք նաև VIP զեղչի քարտեր 10%-ի չափսով։ Leasing Expo ցուցահանդեսի շրջանակներում ներկայացնում ենք Sobel NN New Next ավտոմեքենան նոր տարբերակով 2.5 տոն ընդհանուր քաշով, որը կարող է Երևան քաղաքի փոքր կենտրոն անկախ ժամից մուտք գործել եւ ազատ առանց տուգանվելու դուրս գալ։ Հա, եւ մյուս մոդելը, որը որ հանրության արդեն քիչ թե շատ հասցրել ենք ծանոթացնել, որովհետև որոշակի ժամանակահատված արդեն վաճառքներ ունենք, Next մոդելը 2.5 տոն ընդհանուր քաշով նորից, հատուկ առաջարկը հանդիսանում է նա, որ այսօրվա վաճառքներին գազաբալոնային համակարգը ընկերությունը իր կողմից նվեր է տրամադրելու հաճախորդին։ Էքսպոյի շրջանակում այս եւ մյուս ընկերությունները ներկայացնում են լիզինգի իրենց առաջարկները լավագույն պայմաններով։ Ցուցահանդեսը տևելու է ընդամենը 3 օր, այնպես որ բաց մի թողեք Լիզինգ Էքսպոյին մասնակցելու եւ գրավիչ պայմաններով լիզինգ ձևակերպելու ձեր հնարավորությունը։